Մեկին զորահավաքի մասնակիցներն են, մինչև ռազմաճակատ մեկնելը վերհիշում են անցած փորձն ու կարողությունը։ Նրանք ժամկետային ծառայության ընթացքում տանկիստներ են եղել, այսօր էլ նույն ու սիրելի մասնակիտությամբ են համալրել հայրենակիցների շարքերն ու պատրաստվում են պաշտպանել հայրենիքը։ Հավաքներին կանչել են ճշտնասած, բայց մինչ այդ էլ ստեղ շատերը գտնվողները արդեն կամավոր հերթագրվել պատրաստ դուխը տեղը եկել են, որպեսզի պաշտպանեն հայրենիքը, Արցախը։ Տղաները ներկայացել են զորակոչային և զորահավաքային ստորաբաժանման զանգով, կանչով, մինչդեռ մինչև այդ էլ պատրաստ էին Արցախ մեկնել մարտերին մասնակցել, հիմա արդեն վարպետացած են գործի անցնելու։ Պարապունքները ընդհանում են ամբողջ ունով իրանց, ամեն ինչ լավ է, ինձ թվում է բոլորս տրամադրությունն էլ բարձր ու պատրաստ են։ Տանկիստների մարզումները կարճաժամկետ են, սակայն հագեցած օրակարգով, վաղ առավոտից մինչև երեկո իրականացվող մեքենավարումներով, կրակային ելույթներով։ Վերհիշում են այն ամենն, ինչ անհրաժեշտ կլինի մարտական տեխնիկան գործի դնելիս։ Արդեն այստեղ մարտական ընկերներ ունենք, մի ընտանիքով արդեն է սկզբունքը մեր մեջ դրված է, ու նույն կազմակերպված վիճակով էլ պատրաստ ենք արդեն մեկնել ռազմաճակատ, հասնել մեր ընկերներին, թե իրանք էլ գիտակցեն, որ ստեղ ձեր մասին շատ են մտածում, դեռ կամավորները հերթով այնտեղ կանգնած են, որպեսզի գան ձեզ լրացնեն, թեկուզ դուք հետ գաք հանգստանալու, մենք շարունակենք ձեր գործը։ Հրամանատարները յուրաքանչյուրի հետ ու նրանց կողքին վերացնում են բոլոր թերությունները, հիշեցնում անվտանգության կանոնների մասին ու հետևում պահեստազորի տղաների կրակային արդյունքներին։ Ծառայությունը ավարտել են 8 տարի, 6 տարի, 10 տարի առաջ, բայց կարճ ժամանակում, 3-4 օրվա ընթացքում շատ արագ կարողացան վերհիշել անցյալը, նույն այս առաջի կրակայինից հետո օրը-օր առաջ կրակային արկրակային ես արդյունք եմ տենում ու հիմիկվադրությամբ ազնակազմը պատրաստ է մեկնի սաղման։ Մի ամբողջ կազմ են այս ընթացքում պատրաստել, ճանապարհել, շատերն այսօր են ավարտում դասընթացը, զորահավաքի մի մեծ խումբ էլ սպասում է իր հերթին։ Շուտով կավարտեն դասերն ու կմեկնեն մարտի դաշտ, խոստանում են իրենց տանկերով նոր հաջողություններ, հաղթանակ ու խաղաղություն բերել Արցախ աշխարհին։ Դավիթ Դավթյան, Ֆելիքս Շախտոյան, Զինուշ